Ես ամսի 8-ից հա մուծել եմ 28600 դրամը ամսի 8-ից։ Ու տենց իմ հերթը չի հասնում, ամեն օր առավոտյան ես գալիս եմ ինչև ընդմիջում։ Սրանից վատ վիճակ, այսինքն ինչև ընդմիջում սպասում եմ ու գնում եմ աշխատանքի, որտեղ չեմ կարող, հա, թույլատրություն եմ խնդրում ընդամենը կես օրով։ Սա երրորդ օրն է։ Անձնագիր փոխելու խնդիր ա սիրելիս։ Ընդամենը այո, հերթն ա պատճառը։ Շաբաթ-կիրակի օրերը չհաշված, ոչ աշխատանքային օր, սա երրորդ օրն է։ Մեխանիզմը մի հատ է ու ժողովրդին բոլորին փոխել են տալի պարտադիր, այսքան մարդ դրա համար է կուտակվել։ Ընդմիջումից հետո արդեն մի ժամվա ընթացքում 3 հոգի է դուրս եկել, հիմա 4-րդ մարդն է։ Այսինքն այդ մատնահետքի նկարելու այդ պրոցեսը երկար է տևում, ընթացքում կապն է ընդհատվում։ Ու մնում են կանգնած, հերթը առաջ չի գնում։ Նույն անձնագիր փոխելու խնդիրն է, Երևանից այստեղ եմ հերթը չհասա, միջև ժամը 6-ը դուրս փակեցին, դուրս հանեցին, չարեցին, մի 5-6 հոգի ինք մնացել, այսօր էլ ժամը 9:30-ից եկել եմ, հլը հերթը չի հասել, հույս էլ չունեմ, որ կհասնի։ 200-ը գործի չեմ գնաց, հետ ունել փոքր երեխա ունեմ թողած, ու հույս էլ չունեմ, որ կհասնի։ Միջև ժամը 6-ը, կանեն թե չեն անի։ Արդեն հոգնել ենք։ Սում ձանվրա կանգնած են, ոտքերն էս միջև չի տականում։ Այո, մի ժամ եւ ընդմիջում եւ մենք դուրսը սարում ենք։ Սարելի։ Հաշվի չառնելով մի ժամ սարել է։ Որ կարո մի հոգի աշխատի։ Դաժե տարիքով մարդ ասում միցան ասում դուցեք դուրսը։ Պետք է կանես ընդե, իրանք պետք է հաց ուտեն։ Այդ մի քանի օրը որ կա, կամ ինտերնետային կապ չունեն, կամ համակարգի չնա կախվում, կամ էլ ընդհանրապես հոսանք չկա։ Այսինքն այդ ամսի 8-ի տվյալն եմ ասում, 10 րոպեն մեկ հոսանքը գնում էր ամսի 8-ին եմ ասում։ Իսկ այսօր էլ մինչև ընդմիջումը իրանց համակարգի չխափանվեց, հա կախվեց, ու ասցին կապել չկա։ Այդ 1-ից 5 պակա ժողովրդին բոլորին հանեցին դուրս, որ իրանք այդ դրանից տոն ընդմիջում են։ 7:30-ից հերթ են կանգնել, որ ժամը 9-ին բացվի հերթ պահեն։ 7:30-ից ժամ ու կես շուտ եկես առել։ Ժամ 9-ից։ Ժամ 9-ից ու ձեր հերթը դեռ չի։ Դե հա, հույսել չունեմ։ Բայց այդ ողմը չէ՞ պետք է սպասենք։ Դե ո՞նց սպասենք։ Ես քանի մեջ սիրտս ա վատան։ Չէ, սա ցուցակագրել ենք ուղղակի, որ ընդմիջումից հետո հերթը ճարպիկ մարդիկ չկարանան էլի ավել նոր բաներ անեն ու հերթով կանգնել են բոլորը։ Կարծում եմ ոչ կազմակերպչական աշխատանք, այսինքն եթե նոր մեխանիզմ են ներդնում, ա պետք է հաշվի առնեն մարդկանց կոտակումները ու չկարելի որ միայն աչափնյակ համայնքի համար, հա, մի սարքա դրած նկարահանման եւ մատնահետքը վերցնելու, ու ստեղ սպասարկում ենք նաեւ Դավիթ Հաշենից, հա, համայնքի բնակիչներին, որը բնականաբար ասենց մեզ կոտակումների առիթա տալիս։